Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ ենք։ Լավ ենք։ Բա ես ո՞նց եմ։ Լավ եմ։ Լավ եմ։ Օպրեք դուք, էս ինչ սիրուն նստած եք։ Էս ինչ եք անում ստեղ։ Հեքիաթ պիտի կարդաք, երեխեք։ Ես կարող եմ ստեղ նստել ձեր կողքը։ Եկեք ծանոթանանք։ Մերի։ Ես քո անունը արդեն գիտեմ, կարող ես չասել։ Դավիթ, դու։ Մարկ, դու։ Մարկ, Մարկ մեծ, Մարկ փոքր, դու։ Միքայել։ Միքայել, սիրում եմ այդ անունը, եւ երկու Միքայել, երկու Մարկ։ Լավ, հիմա հեքիաթ ենք լսում, օքեյ։ Դուք գիտեք, չէ՞, սա որ աղջիկն է։ Փոքրիկ Մաշինկան։ Մաշինկան ապրում էր անտառի փոքրիկ տնակում տատիկի եւ պապիկի հետ։ Էս է։ Այս սենյակում հեքիաթ լսեցին մանկապարտեզի փոքր տարիքի խմբի երեխաները։ Հիմա անցնենք հաջորդ սենյակները, որտեղ որ անցկացվում է մրցույթ։ Ես հիմա քիչ անց կներկայացնեմ ամեն բան, այնպես որ գնացինք։ Երեխեք, ես գնացի։ Ողջույն։ Բարև։ Ոնց ես։ Սա մի փոքրիկ սրահ է, էլի երեխաների խաղալու համար, ինչպես տեսնում եք։ Գրքերը, որ վստահ եմ, ամեն օր կարդում են երեխեքը։ Տեսնենք այստեղ ինչ է կատարվում։ Բարև ձեզ, կարելի է։ Ես ձեզ խանգարում եմ, չէ՞։ Դու չեմ խանգարում։ Արդեն վերջացրել եք մրցույթը։ Գիտեք ով է հաղթելու։ Չէ, դուք ձեր մեջ գիտեք, որ դուք ուժեղ եք։ Ես եմ հաղթելու, ես եմ հաղթելու։ Ուզում եմ սիրով տեղեկացնել, որ այստեղ այսօր այս երեխաները մրցույթի են մասնակցում, մաթեմատիկայի մրցույթի։ Վստահ եմ, որ լավագույնն է հաղթելու, բայց վստահ եմ նաև, որ լավագույններն են հավաքված, որովհետև այստեղ անցկացվում է մաթեմատիկայի պարապմունքներ, երեխաները գալիս են դասապատրաստման և երեխեք գոհ եք, հա։ Դպրոցից առաջ եք ընկել։ Ուսուցիչը ասում է, տեսնում է արդյունքը ձեր։ Այսինքն լավ է, հա, որ երեխեքը դասապատրաստման են հետո գնում։ Հա։ Ուսուցչուհին Աննա ջան, բարև ձեզ, դուք էլ եք այստեղ, հետևում է Աննան, որովհետև հենց ինքն է մեղավորը, ինքն է այս ամենի ստեղծողը, Kotanjyan's Family Daycare։ Միս Աննա ջան, ինչպես հասկացա, մրցույթը ավարտված է, երեխաները արդեն բոլորը պատրաստ են, հաղթողը կա արդեն։ Ճիշտ ասած, բոլորն էլ ճանաչվում են հաղթողներ, բոլորդ էլ հաղթում եք, բոլորդ էլ ստանում եք սերտիֆիկատներ, թեթև տարբերությամբ, քանի որ աշակերտներ ունենք, ովքեր ամբողջը ճիշտ են գրել, բոլորը ճիշտ են գրել, աշակերտներ ունենք, ովքեր սխալներ են թույլ տվել, գույների տարբերությամբ բոլորդ կստանաք սերտիֆիկատներ, հաղթողները կստանան Հայաստանի գույներով սերտիֆիկատ, կարմիր, կապույտ, ծիրանագույնով։ Ես վստահ եմ, որ պարտվող մեկը չկա և շատ դուրս եկավ ձեր մոտեցումը, որ դուք բոլորին եք բաժանում սերտիֆիկատ, և այս հաստատությունը ստեղծված է նրա համար, որպեսզի երեխեք ջան, դուք էլ ավելի լավ սովորեք, էլ ավելի բարձր արդյունքների հասնեք, ի շնորհիվ Միս Աննայի։ Հիմա կարող եք գալ ձեր սերտիֆիկատները ստանալ։ Հովհաննիսյան Անահիտ։ Ֆելիքս Համբարձումյան, Համբարձումյան Ֆելիքս։ Գրիգորյան Տիգրան։ Կարինան չի եկել, Ոսկանյան Անժելա։ Գրիգորյան Մելինա։ Վարդանյան Լիզա։ Բելլա Գրիգորյան։ Թորոսյան Արմեն։ Եսայան Մելիսա, Ծափերը։ Բարսեղյան Մարգարիտ, Բաղդասարյան Մարի, Հովհաննիսյան Հովիկ, Բաղդասարյան Մոնիկա, Սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել Kotanjyan's Family Daycare-ի տնօրեն Աննա Քոթանջյանին։ Աննա ջան, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, շատ լավ գործով եք զբաղված։ Շնորհակալություն մեր համայնքում երեխաներին այսքան հայեցի դաստիարակելու համար։ Խնդրում եմ, մի փոքր մանրամասն կասեք, որ տարիքի երեխաները կարող են հաճախել այստեղ, որովհետեւ կարծեմ մանկապարտեզ ունեք, հետո After school ունենք մանկապարտեզ, ունենք մաթեմատիկայի անհատական պարապմունքներ, ռոբոտաշինության դասընթացներ, հիմնական շեշտը դնում ենք մաթեմատիկայի պարապմունքների վրա, քանի որ ես ինքս մաթեմատիկայի մասնագետ եմ, եւ շատ նպատակներ ունենք կապված երեխաների ուսուցման հետ։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ ձեր ազգանվեր գործի համար։ Սիրելի ծնողներ, եթե դուք ուզում եք, որպեսզի ձեր երեխան լինի բանիմաց, կիրթ եւ ամենակարևորը ապահով ձեռքերում, ապա Kotanjyan's Family Daycare հենց ձեզ համար է, որովհետեւ այն մի քանի ժամը, որ մենք մեր ամենակարևոր մարդուն թողնում ենք այստեղ, պիտի ապահով լինենք, պիտի հանգիստ լինենք, թե որտեղ են մեր երեխաները սովորում։ Էնպես որ համեցեք։